Limadiv, ovasis ima Nikoli et antipogneneri ni ar Limadiv kochu. Ego gremen kedov seghan shush antipogneri atak. Vatnan kan Limadiv chen imam. Nran kandimutyan antimutyun en nran mes masse. Nran aveli shat titrosayn antimutyan men knadatum, Pogosayn Pogosayn paykhari antimutyan en knadatum kan Nikol Pashinyan. Kam 2000-ev esor varajimin en knadatum 6 ankam nakhini. Նրանք դրված են դրա համար, որպեսզի այդ հանձնարարականները կատարեն ամեն ինչը, որ կբնանում է, հետո արդեն կպատվեն իրանք 5 տարվա իշխանությունները, իրանց արդեն պարոշ չի շատ բաներ, ընկերտոտ գործերը հաճախորդներն են հանձնարարում, էլի երևի։ Մենք տեսնում ենք, կապ չունի, պաշտոնները հաճախորդները պաշտոն չունեն, բայց մենք տեսնում ենք, որ նենց են դոշով պաշտպանում, Արցախն ու Հայաստանը այդպես պաշտպանում չի շատ։ Այն որ ազգային ընդդիմությունը չի հաջողել իր նպատակին, սա փաստ է, ես եթե կամ այլ բաներ ասեմ, այդպես չի։ Բայց անհաջողությունից կանգնել և ասել, պետք է հուսահատվենք, հուսահատությունը մեղք է։ Գիտեք, կներեք, որ սենց օրինակ եմ վերում, միգուցե իրավունք չունեմ, ասում ես իմ ժամանակ սեկունդի, ըստ կյանքից բերեմ, մարդը, որ խելացում է, պայքարում է, չէ՞։ Կարո՞ղ է, պայքարումը շանս ունի, էլի։ Փրփուրների չի, կարո՞ղ է, այս պայը մի հատ գերան գա, բռնես կամ մի հատ նավ գա։ Այդ պայքարումը շանս ունի, չպայքարումը շանս չունի, ես պայքարի կողմնակից եմ։ Չպայքարելը արդեն մահ։ Հետո մենք քրիստոնյա ենք, համ հիմի այդ շրջը պահքի շրջանում ենք, պտի մեկի ճավելի իմաստավորվենք, քրիստոնեությունն ինչ ենք պայքարը, ինքը զվաբերությունն է, ինքը հարությունն է, ինքը լավատեսությունը, դե բերեք սաղս դստենք, իհարկե ինքը բաներ չի, իլյուզիա էլ ասկան, բայց բերեք սաղս դստենք, ասենք սիրո փորձրավ, ես էլ որպես պապապան ասեմ, հայ ժողովուրդը հազարապատիկ ավելի բարդակում շրջաններից ավել կազմավորվել է հզորացել, 15 թվականին ցեղասպանությունից 3 տարի անց հայ ժողովուրդը սարդարապատ բաշապարան վարակիրի սայատում է, նույն ժողովուրդը չէ՞ եղել, մեծ են նշտերին ասում էր, Նայացովա ժողովրդի եւ բանակի գլխին, եթե առյուծը այդ բանակը կարող է հրաշագործություններ կատարել, եթե նապաստակը այդ նապաստակ առյուծների խումբը այդ որ հրաշագործություններ է կատարում, կարող է վերացնի օդի։ Հետո ի վերջո մեր պետության նպատակը ո՞նն է, մեր եւ ԿՊ-ի եւ Նիկոլի հրաապարական տարբերությունը ո՞նն է։ Ես նվիրվածը հարաբարական շարժման գաղափարներին և անկախության հռչակագրի դեպքում։ Իրանց համար Արցախը դեռ է։ Եվ իրենք ամեն ինչ արեցին, որ արագ պրծնեն Արցախից։ Լավ, ոնց կարելի է այս իրավիճակում լավ որևէ բան չխոսեն։ Եթե հարց են տալիս, կողքից ասում են, դեռ ռուսական պատասխանատվության գոտին, անդրադեպ այնտեղ չի լինում։ Իսկ ինչ վերաբերում այն քիչ ծրագիրն ավարտել է, թե ոչ, ոչ, ինքը իր ծրագիրը հենց ավարտեց իր ապերին անցնել։ Դա մտույտ չպետք է տանք, էլի։ Եթե Հայաստան չեղավ, Հայաստան, կերկենում եմ, Հայաստանի Հանրապետություն, ինքը այնպես բանով կլինի, վերնագրով, բայց ինքը բովանդակությամբ ինչ կլինի։ Եթե Հայաստանի Հանրապետությունը չպետք խոսած ցեղասպանության միջազգային ճանաչումից, եթե Հայաստանի Հանրապետությունը պետք է գնա Թուրքիայի տակը կսի, եթե Հայաստանի Հանրապետությունը պետք է գնա Ալիևի և Էրդողանի օրակարգով, եթե Հայաստանի Հանրապետությունը չպետք խոսի Արցախի դրոշման իրավունքից, ինչ շատերը խորհուրդ են տալի, ասում են, ինքը գիտես, այդ որ սա, որ Արցախից ազգայինից բան խոսում ես, դա քիչ մարդ է, այլ հետաքրքրում, որպեսի տեսանելիություն կամ չգիտեմ ավելի շատ ընդ խոսեք սոցիալականից, տնտեսականից, կոռուպցիայից, չի հասկացա։ Մենք կլոնենք թե քաղաքական գործիչը։ Իմ համար առաջինը դա է։ Իմ համար առաջնային խնդիրները ազգային խնդիրներն են։ Եթե մենք մեր ազգային խնդիրներում չհաջողեցինք, չանդամ թե սերի գրապատի ուտենք։ Ես եք կրկնում եմ, միշտ էլ ասել եմ։ Կարող է հայ մենք խոսքի մտնենք այլ հզոր պետությունների կազմի մեջ, թոշակը բարձր է, աշխատավարձը բարձր լինի, ինչ պետք է մտնենք, բայց անկախության ինքնիշխանության գաղափարը
Բայց դեր համար զոհված մեր 100,000-ավոր միլիոնավոր հայրենիները մեր 4,500-ամյա անկախության պատմության մեջ, պետականության պատմության մեջ։ Չի կարելի երկար, ես չեմ ասում կենացներ ասենք, չի կարելի ազգային նպատակներին չեղվել, չի կարելի ազգային գաղափարին չեղվել, չի կարելի Արցախի հայկականությունից չեղվել, Վախենա թե ինչ Ալիևը ինչ կանի։ Ինչ պետք է, այն պետք է սպանը, է։ Հազար ներողություն, ավելի լավ է արժանապատիվ, թե անարժանապատիվ, ավելի բան չասեմ։ Ինչ ինտերես ենք։ Սա կրկնում եմ նույն բանը, ինչ որ Փաշինյանն էր ասում, տեսեք 20 թվականի պատերազմի ժամանակ ժողովուրդ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Թուրքիան եկել է Արցախ, բան, եկել է տարածաշրջան մեզ ցերասպանելու։ 20 թվականին է ասել։ Ինչ է փոխվել Թուրքիայի քաղաքականության մեջ։ Թուրքիայի ռեկավարությունը նույնն է, Թուրքիայի պահանջները նույնն են։ Պլյուս Շուշի հռչակագիր են գրկել։ Եվ ես զարմանում եմ, որ նույնիսկ Արցախում արդեն կա մարդ, որը հայերեն եթերում հայտարարում է, որ ինքը դեմ չի նույնիսկ կողմը, որ հանքավայրը, ինչ տարբերություն ռուսը փողը դնի, ամերիկացին թե ադրբեջանցի։ Իսկ ադրբեջանցի փողը դնի, ըտեղ հայերը թողնուցի, բարիքն էլ տանի, հայերը գնա Թուրքի դեմը նոքիարություն անի։ Ես ի՞նչ անեմ հարց տալ, էլի այդ մարդուն որ ասել է։ Որը իր կյանքին լավագույն մասը եղել է Արցախի հրամանատարը։ Լավ, ասինքն ո՞նց են մտածում, հայը գնա Թուրքիա առաջ նոքիարություն անի, ադրբեջանցու առաջ, էլ ադրբեջանցը, որը սպանում է հային, ու մենք դա նորմալ ենք ընդունում, բա 30 հարց արդեն ո՞նց է լինում, էլի Հուդան ո՞նց է լինում, չէ 30 հարց արդեն ո՞նց է լինում, բա ուզում է փողը դնի, գիտեք, կարելի է խոսել քաղաքագիր տարաբերությունների մասին, ես չնի, որ ես ֆաշիստ եմ, բայց քաղաքագիր տարաբերությունների մասին կարելի է խոսել։ Այն դեպքում, երբ որ փոքրի գծերը պահպանված են, փոխիշտման պարագայում։ Երբ որ այո, կա երեք սկզբունք, տարածքային ամբողջականություն, չգիտեմ, ուժի չկիրառում, ինքնորոշման իրավունք։ Ադրբեջանական կողմը որևէ քո կարմիր գիշ չի պահպանում, որևէ միջազգային նոր չի պահպանում։ Դու գնում ես Ադրբեջանի հետ, ի՞նչ ես քննարկում։ Կամ ո՞նց կարելի է մտածել, որ կամ ինտեգրացիայի մասին, կամ էլ որ ադրբեջանցիք գան Արցախում քաշելու բան դնեն։ Դասերը չի ավելի կոշտ կարողանա։ Փող դնեն։ Բախի է դրվում ինձնականներին, այդ դու մարդը քի՞ եք ասում։ Դրա համար կրվել։ Ես չեմ հասկանում, էլի, որպես, սա որաս է պես քաղաքական գործիչ, որպես պատմաբան չեմ հասկանում, մեր նույն մարդը, ու այդ մարդիկ, ովքեր որ կրվել են, գիտեք ցավը որնա, որ մի հատ արհեստական ասի, որ մի հատ սպեկուլյանտ ասի, որ մի հատ, չգիտեմ, շարնական ասի, կհասկանամ, էլի, բայց ես որ Արցախի հրամանատարներից մեկը, որ անկախին վերաբերմունքից իր քաղաքական ճանապարհի մասին, բայց իր ռազմական ճանապարհը փառահեղ է։ Մեր հաղթանակի հերոսներից մեկն է։ Այդ եմ ասում, բա ինչի համար եք կրվել։ Ինչի համար եք պայքարել, որ քաշեն թուրքերը գան ներդրում ան, է։ Հայերը գնա նոքիարություն անի իր դեմ։ Ժողով, ես կրկնում եմ, ինձ կարող է հիմա մեղադրել, ասեն Երևանում նստած, քոտական գյուղում, մեծ խորհուրդներ ես տալի, Երևանում լինեն թե Վաշինգտոն, Բրյուսելում լինեն թե Մոսկվա, Ստեփանակերտում լինեն թե չգիտեմ ատենքում, այն հայը, որը իր մտքի ծայրով կարող է մտածել, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, ինքը արժանի չի ոչ Վազգենին, ոչ Լեոնիդին, ոչ Մունտեին, ոչ էլ Արցախի հերոսական պայքարած հայ ժողովրդին։ Պան Շարմազանը ձեր խոսքում շեշտեցի, որ 2024 թվականին Նիկոլն այլևս իշխանություն չի լինելու, դա ինչ-որ միջակայքություն է, թե սա հայտարարություն է։ Ինչի՞ դուք չգիտեք, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը չկա,
իրան քաղաքական որևէ բան չունի։ Բայց այդ ինչի այդ ոստիկանների աշխատավարձը բարձրացնում դատախազների քննիչների։ Նիկոլ Փաշինյանի հենարանը մնացել են ուժային կառույցները, այնտեղ պրեմիայի հաշվում։ Եվ իրա քաղաքական թիմը։ Վերջ։ Եվ դա մենք տեսել ենք նաև դիմադրության շարժման ժամանակ։ Դուք եք լուսաբանել։ Այն բանը, որ ընդդիմությունը տակտիկական սխալներ գործեց, մենք էլ մեջը չստացվեց, բայց մի պահ կար, մինչև մայիսի առաջի 10-րդակ, փողոցը նիկոլական մարդ չէր գտնել։ Հրապարակը հանրապետության լիքն էր, կարող է դելավան, ֆեյք։ Սա Երևանը գործում են Նիկոլ Դավաճան, Նիկոլ Լողատու եւ այլն եւ այլն։ Չի եղել։ Այդ մարդիկ կարող են կորել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում, Նիկոլ Փաշինյանը վարչապետի հրաժարվի, հրաժարական տա։ Գնահատության միամից հետո 1% ձեն չի հավաքի։ 1% ձեն։ Չբռնել են իրան։ Ոչ մի բան չանել, ոչ քրեական գործ բացել։ Նիկոլ Փաշինյանը վարչապետ չլինի, բայց ոչ թե այդ կրուտիվի նման չասի, ասած հայկական համայնքի հետ հանդիպում է ասում, թե ինչքան պետք է հրաժարական տա։ Ինչի՞ դու հրաժարական ես տվել այն ինքեր։ Դու հրաժարական տվել ես, ինչի՞ ես կապում։ Հրաժարական են, որ կառավարական ամառանոցից, սենյակից հետ, ախրան ամեն ինչից թողում գնում ես։ Դու հրաժարական տվել ես, մնացել ես վարչապետի պաշտոնակատար։ Նույն ախրանան հետ է տարել, նույն լծակները հետ է տնել, նույն ուժակները քեզ է ենթարկվել, նույն ադմինիստրատիվ ռեսուրսը քոնն ա եղել, չակուշտ է ձեռդ, գնացել էի բան։ Դու վարչապետ չներ չակուշտ կարա ձեռդ վեկա, չակուշի փոճի չային դակի ձեռդ դնել։ Ո՞վ չգիտի։ Ով չգիտի, որ Նիկոլ Փաշինյանը չունենա վարչապետի պաշտոն, մի ամիս հետո գնա ընտրության, ես չեմ ասում, ես երբ ինչքան ձեր կավարտեմ, ես արդար մարդ եմ, Նիկոլը 1% ձեր չի հավաքի։ Դրամարին դա շատ լավ գիտեն, ուսին ինչա, դրամարը այդպես կարճած են իշխանությունից, եվ ինք ունի երկու սպորտեր, աջակից միջազգային, դա մեկը Թուրքիայի ռեժիմն է Էրդողանի գլխավորության։ Մեկը Ալիևը։ Ասեն ինչու։ Այսինքն, որպես էլի չասեն, էլի որ չչասեն Շահբազանը վերին ուսն, փաստերով են ծավալում։ Իլհամ Ալիև 2018 հունիսի 10 հայտի հartzazrutyuts։ Իլհամ Ալիև մեջբերում է։ Ու հաճելի չի դրա մեջբերը, բայց ասում է։ Ասպասել սանկցիաների ռեժիմի Ղարաբաղյան կլաների բաժերով։ Հերաշտելու գործում Ադրբեջան ունեցել է իր դիմա։ Այդ լումանը դրես, ուտում լումա, չէ լումա, պտեսա։ Ինչ գիտե, որ դու լուման կարա կարբեր ձեզ ունի, սրանքը չեն մենք էլ։ Նիկոլը ենքան որպես գործի չի անցամար ենքան լուրջ չին կարզում, որ Ալևը միջև հիմա Քոչյանի և Սերգ Սարգսյանի ստվելի հետաքրքրում։ Մինչև հիմա ինքը նախկինի, մեկ Նիկոլը նախկինի ստվելի հետաքրքրում։ Մեկ Ալիևն է նախկին իսպերի հետ կրվում։ Գիտեք ինչի։ Որտեղ Նիկոլն էլ գիտի, որ ինքը չի մեզ հաղթել։ Գեոպոլիտիկ համապատասխան ուժերը։ Ինքը գիտի, չէ։ Այդ ժողովրդը որ լցել են, այդ իրաշնորհքը չի։ Ոնց են լցել, ինչ են արել, ոնց են արել։ Ինչի համար ինքը բերվել։ Ալիևն էլ գիտի, որ եթե նախկին իշխանությունը մնար, առ հայրաբախտից թե ինքը կարա միսատ մետր առաջ գնար։ 12-ից գնաց քթին կերավ էլ 16 թվականին։ Իսկ ինչ պետք է անել, պետք է համախումբել, պետք է չկոտրվել, այո, շատ վճռական շրջանա։ Շատ վճռական շրջանա, պետք է կանգնել մեր Արցախ հայության կողքին, պետք է սատարել մեր Արցախի հայության իրանց անկախության դրոշման պայքարում, ու պետք է դիտարկել։ Սերգոն երբեք լավ չի ապրելու, եթե Արցախը մերը չեղավ։ Երբեք։ Ճիշտ եք համարում տակտիկական դաթարը, հա, փողոցային պայքարի ընդդիմության հաշվի առնելով, որ գուցե արդեն ուշ լինի, հա, մինչև Նիկոլ Փաշինյանի հեռացնելը, առնվազն արտաքին վեկտորի փոփոխության հարցում, որտեղ հենց այսօր Արցախում պատրաստվում են ակցիա իրականացնել ռուս խաղապահների դեմ նաև։ Ես մի առաջով ասել եմ, որ ես ինքս Հրանտ ջան, գիտես, հայ ռուսական դաշնակցային արտերեսիների դատարկով Եվ մեկ անգամ չէ, որ ասեմ, որ Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը պետք է նախ եւ առաջ աշխատում նանի դեպի Մոսկվա։ Միաժամանակ զարգացնի հարաբերությունը Թեհրանի եւ Պեկինի հետ,
Բայց հիմնական ռազմավարական դաշնակիցը պետք է շարունակի մնալ Մոսկվա։ Սա չի կնար։ Որովհետև Մոսկվայի այլընտրանքը դա Անկարան է։ Մոսկվայի այլընտրանքը Անկարան է։ Մինը այդ, որ Մոսկվան ու Անկարան էս ունեն որոշակի հարաբերություններ։ Այսինքն այդ հարաբերություններից ավելի շատ հակասություններ։ Բայց ուզում եմ ասել, որ պես է որոշել ենք պարտի շրջանը ավելի ազնիվ, ավելի առանձնակագծել երկուսին, կերպի։ Ինչ Ռուսաստանը մեղավ, չի որ Նիկոլը իրան քսել է կամ Նիկոլը զորի շարունությանը։ Նոյեմբերի 9-ից հետո Նիկոլ Փաշինյանը մնացել է իշխանության բացառապես պաշտոնական Մոսկվայի բարեհաճության արդյունքում։ Բունկերում պահկվել է, ուր է Նիկոլը։ Պարզապես գնաց Վլադիմիր Վլադիմիրովիչին 7 հարկանի սպասիբոներ ասեց, ով գիացեց, ինչ ասեց, կասեց, դա ինչից են ենթադրում։ Եվ որ Նիկոլը վերընտրվեց վարչապետ, գնաց Մոսկվա, Պուտին իրան չշնորհավորեց, Պուտին իրան մի բան ասեց, կամերաները բացեք նայեք, ասեց, ես հուսով եմ, որ ընտրությունից հետո արդեն լեգիտիմ ես, կկատարես այն խոստումները, որը տվել ես։ Իսկ այդ խոստը մեր ապտակտի վրա չէ, թե բանավոր ինչ էր խոստացել, ես չգիտեմ։ Ես չեմ բացառում, որ եւ Պուտինի մոտ Ալիևին շատ բան խոստացել, եւ Միշելի ու Էրդողանի մոտ Ալիևին որոշ բան խոստացել։ Այս մարդու քաղաքականությունը աջակ սանդալ է։ Ոնց կարելի է կանոններ ամիսներ շարունակ հակառակուսականություն քարոզել, քո աղքին ուղարկել եթեր, նրա շուրթերով ասել, որ Ռուսաստանը պահանջում է մեզնից մտել Պուտինական պետություն, երկ օր հետո ասել, այս բան չկա։ Ենթադրեց իմ փորձագիտական բանից։ Մանկապարտեզ լսիր։ Ուզում եք այդ մարդու հետ մեր ռազմավարական դաշնակիցը կամ մեր միջազգային գործընկերները լուրջ բան կընդնակեն, կամ մեզ որևէ մեկը դուրս վերաբերի որպես հասարակություն, ասում են, ես չի ձեր ընտրած Ղարաբաղյան, դե գնացեք վայելել։ Ինչ վերաբերում է անդիմության պայքարին, Հրանտ ջան, քաղաքական պայքարը դա քանդերբազություն չի էլի, որ ում միտքը ինչ գա, հենց փողոց պայքարը։ Մի անգամ մեր նախագահը շատ նուսերավ մասին էր ասում, բացա բոլորին ա վերաբերվում։ Ասես քաղաքական ռոպիչը պետք 3-4 քայլ առաջ մտածի։ Հաշվարկած ունենա։ Եթե դու նաուրա դուրս գալի փողոց, ու դու երկու, երրորդ, չորրորդ, հինգերորդ քայլը չգիտես, ու չգիտես ինչ պետք է անես, եթե չգիտես ինչ պետք է անես, ապա իրավա ոչինչ չանի դես սпасել։ Եթե քո աշխերը փակ են, դու պետք է քայլ չանես, որովհետև եթե քայլ արես, ի կարող անդուն դնես, ու դե ձեր կես ոչ մեկ չի անում։ Հայ ժողովուրդը, հայ ազգը ունի քաղաքական մեկ փամփուշտի հնարավորություն, մեկ կրակոցի հնարավորություն, քաղաքական։ Սա ոչ բավական ոչ չէ, որ քաղաքական ազգը։ Եվ դա պետք է անել ճիշտ աշխատանքի արդյունքում։ Յուրաքանչյուր պետություն, յուրաքանչյուր ժողովրդի պատմության ընթացքում ունի վերելների ու վայրեջների շրջաններ։ Իհարկե, մենք մեր վայրեջի շրջանում ենք։ Այս վայրեջից հետո վերելք էլ ակարում։ Դեղ իշկում ենք։ Իսկ միշտ ասում եմ պահան շարմազանավ եպ ալինելու, լավ ալինելու, ասում դեղ գահավիժում, բայց լավ ալինելու։ Նիկոլ Փաշյանը կրկնում է, միա պատմական մինիմումի ասել։ Ընդե մնացած արդեն ազգային մտավորականության, հասարակության, քաղաքական ուժերի, քաղաքական էլիտայի, չգիտեմ, ազգային ծեր ընդհանրապես խնդիրն է, որ համախմբվել։ Ինքը պաշտոնապես հայտարարում է, երբեք այսքան, չեմ ասում 5% կամ 7%, բայց ինքը երբեք այսքան ցածր վստահություն չի ունեցել, ինչքան ունի հիմա, ու իրա թիմը, ու դուք տեսնում եք, որ նույնիսկ համակային ընտրություններում, ժողովուրդ ջան, որտեղ ընդդիմությունը համախմբվում է, Նիկոլը պարտվում է։ Մասիսում պարտվել է, այնտեղ Վանաձորում պարտվել, Բերդում պարտվել, ճիշտ է, ով որ հավթում է, մեզ մասին բռնում է, հետև կա։ Իրան նույնիսկ չեն կարող հանգուշել, որ մի հատ փոքր համայնքում մեկը իրանց հավթի։ Հիմա ես ասում եմ, ցիցը դուք կարող ես ձեզ բռնել, ասել ճարմազանը խիր լուսաբանել, որ դեմ սա է խնդիրը։ Ինչ հրաբերում է հայ-ռուսական հարաբերություններին, Ռուսաստանի համար հիմա շատ բարդակու շրջան է։ Ռուսաստանը հակամարտության մեջ արևմուտքի է, հակամարտություն չի, ինքը փաստացի պատերազմ է,
Եվ լինել չլինելու խնդիրը։